Ժամը 18:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է լարված մնալ։ Ժամը 15:00-ից 17:00-ն ընկած հատվածում Սոտքից մինչև Գորիս ամբողջ սահմանագծով թշնամին շարունակել է ինտենսիվ հրթիռ-արետանային հարվածները, որոնց ընթացքում թիրախավորվել են նաև խաղաղ բնակավայրերը։ Լայնորեն կիրառվել են հարվածային անօդաչու թռչող սարքեր։ 16:40-ի սահմաններում հրթիռ-արետանային հարվածներ են հասցվել Սոտքի ուղղությամբ տեղակայված զորամասին, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել։ Այս պահին այն մարվել է։ Ժամը 17:00-ից նշված ուղղությամբ թշնամու հրթիռ-արետանային հարվածների ինտենսիվությունը թուլացել է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռնարկում է անհրաժեշտ բոլոր միջոցները թշնամուն համարժեք պատասխանելու համար։ Հայկական կողմի զոհերի այս պահին հաստատված թիվը 105 հրապարակվել է քիչ առաջ Հանրապետության վարչապետի կողմից։ Վիրավորների վերաբերյալ տեղեկություններ ստանալու համար գործում է Պաշտպանության նախարարության թեժգծի 128 հեռախոսահամարը։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերաբար հանդես գալ իրադրության զարգացման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։